168 թեմի հարգելի հետևողներ, կզրուցենք համեցեք Մարգարիտ Եսայանի հետ, այստեղ կտանգնեք։ Տիկին Եսայան, կցանկանայի անդրադառնայիք իշխանությունների պնդումներին, թե շարժումը մարում է, մարող շարժման համար այսքան ոստիկանական ուժեր էստեղ բերել, տրամաբանությունը որն է։ Ես առաջարկում եմ այս իշխանությունների, այսուհետ այս իշխանությունների որևէ հայտարարության մեջ տրամաբանություն չփոխվեր։ Այդտեղ անհանգստություն կա, վախ կա, մտահոգություն կա եւ համոզմունք կա, որ իրենք կորցնում են այն, ինչը 18 տարի առաջ խլեցին ժողովրդից, 18 թվականին խլեցին ժողովրդից եւ զարթեցին իշխանությունը։ Շարժումը չի մարում, իրականում շարժումը թափ է հավաքում։ Այդ թափանիրը, որ կա, հիմա ավելի հզորանալու է եւ վստահաբար իր պիկին հասնելու է շարժումը, եւ նույնիսկ այդ բազմահազարանոց հանրահավաքները հանրապետության հրապարակում, երթերը եւ այլն, դա շարժման պիկը չի։ Շարժման պիկը դեռ լինելու է եւ դա իշխանությունը տեսնելու է եւ դրանից հետեւություններ է անելու եւ ինքնակազմվելու է։ Շնորհակալ եմ։ Ես նաեւ շնորհակալ եմ։